Հայ-ադրբեջանական սահմանագծից 800 մետր խորք Հայաստանի տարածքի հենց այս հատվածում են ադրբեջանցիները գերի վերցրել 6 հայ զինծառայողի։ Պաշտպանության նախարարությունը հրապարակել է այս քարտեզը որպես ապացույց, որ հայ զինծառայողները չեն անցել ադրբեջանի վերահսկողության տակ անցած տարածք։ Մենք գնահատելով իրադրությունը եկել ենք այն եզրակացության, որ նրանք հետագայում կզարգացնեն թևահար իրենց գործողությունները ու կմիավորվեն, կզբաղեցնեն նպաստավոր բնագիծ։ Նշված իրավիճակում գնահատելով հրամանատարության որոշմամբ խումբը դուրս է եկել շրջան խնդիր կատարելու նպատակով ու գրանցվել է այդ միջադեպը։ Քարտեզից երևում է, որ Գեղարքունիքի մարզի ուղությամբ առավելագույնը 2.5 կիլոմետր մխրճված են ադրբեջանցիները, հայ զինծառայողներին գերեվարել են Կուտ գյուղի մոտակայքից այսօր առավոտյան։ Բարև ձեզ, հարգելի գործընկերներ։ Վարչապետի պաշտոնակատարը հատուկ նշում է, նրանց գերեվարել են սահմանը կահավորելիս, ավելի կոնկրետ ականապատման ժամանակ։ Հիշում եք, իշխանությունը ադրբեջանական գործակալներ էր համարում բոլոր նրանց, ովքեր հարցեր էին ուղում սահմանի չկահավորված լինելու մասին։ Իրականացվել են ականապատման աշխատանքներ, ընդ որում ուզում եմ հատուկ ընդգծել, որ այդ աշխատանքները իրականացվել են զուգորդվելով զգուշացնող նշանների տեղադրմամբ, այսինքն դրանք ոչ թե արվել են դիվերսիոն նպատակներով, այլ ականապատում է իրականացվել զուգահեռաբար տեղադրվել են զգուշացնող նշաններ տարածքի ականապատված լինելու վերաբերյալ։ Ադրբեջանը հայ զինծառայողներին դիվերսիայի փորձի համար է մեղադրում, դրանով արդարացնելով Հայաստանից նրանց գերեվարումը, որը Փաշինյանը առևանգում է որակում ու դրա համար մեղավոր կարգում անորոշ դրանունով։ Ոմանք ուզում են այնպես անել, որ մենք համակերպվենք մեր տարածքում ադրբեջանական ուժերի ներկայության հետ, ինչը տեղի ունենալ չի կարող։ Հապկին ու միջազգային հանրությանը մեղադրելուց հետո ոմանց վրա կանգ առած Փաշինյանին անհանգստացնում է ոչ թե այն, որ Բաքվից ետ չբերած մեր 200 գերիներին եւս 6-ն է հայտնվում այնտեղ, այլ այն, որ այս գերեվարության հարցը ներքաղաքական նպատակով չօգտագործվի։ Հարցը ամենևին չպետք է օգտագործվի ներքաղաքական նպատակներով, սա կարևոր եմ համարում, ընդ որում կարծում եմ, որ պետք է դատապարտել այս իրավիճակը բանակի և զինված ուժերի դեմ օգտագործելու բոլոր փորձերը։ Ներքաղաքական լարվածությունից վախեցող Փաշինյանը չի հայտնում, որ լարված է Գեղարքունիքում, անգամ կրակոցներ են հնչում։ Այս մասին լրատվամիջոցներին հայտնում է Գեղամասարի համայնքապետը, վատ կանխատեսումներ անում Գեղարքունիքի մարզպետը։ Գնալով կարող է ավելի լարվել, որովհետև իրավիճակը անընդհատ չի կարող այսպես շարունակվել։ Մարդիկ են, զինվորներ են, նյարդեր են, անընդհատ կարող են ինչ-որ միջադեպ տեղի ունենալ, որը կարող է նաև անկանխատեսելի հետևանքների բերել։ Ինչու Հայաստանի զինված ուժերը չի գերեվարում սահմանը խախտած ադրբեջանցիներին, չգերեվարելու հրաման կա։ Ես չեմ կարող այդ հարցին պատասխանել։ Այս հարցին հրաժարվում է պատասխանել նաև Սյունիքի մարզպետը, որը կառավարության շենքում է հաշվում, Սև լճի մոտ քանի ադրբեջանցի կա։ Հիմա քչացել է։ Մոտավորապես թիվ ասեք։ 1000 հոգի ունի։ 4 հատ պոստ են իրենց մոտ, 4-ն էլ մեր։ Ամեն պոստում տոյնի 25-25 100 հոգի։ Մեր հատվածում, Սև լճի հատվածում ասում։ Ռազմական փորձագետ Կարեն Հովանիսյանը այլ մտահոգիչ թվեր է հայտնում։ 12 հոգի մեկ էինք զինաթափել ու գերի բռնել, 3 հոգու մեկ ու բոլորն էլ Գեղարքունիքում։ Ինչու բաց թողելու հրաման տվեցիք։ Ինչու եք ամեն ինչ անում, որ հայոց բանակը բարոյալքվի։ Ինչու։ Լիլիթ Սարգսյան, Մուշեղ Սիմոնյան, Հայլուր։